Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում։ Ես Հովհաննես Պարաշյանն եմ, բարի երեկո։ Մինչև թողարկման գլխավոր թեմաներին անցնելը, նախայն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համառոտ և մեկ տեսաշարով։ Զինված ուժերի արդիականացման ուղված միջոցառումներն ակտիվ փուլում են բանակի տոնին ընդառաջ, ամփոփվել են 2018-ի հիմնական արդյունքները, կատարված աշխատանքներն ու 2019-ի անելիքները։ Հայկական զինուժը 27 տարեկան է հասուն, կայացած ու մարտունակ կենսագրությամբ։ Զինուժի անդրադարձը պատերազմով անցած և այսօր էլ իր խնդիրը գերազանց կատարող հայոց բանակի մասին։ Դիրքերում շուրջօրյա հերթապահություն է, անձնակազմը միշտ զգոն է, տրամադրությունը հենակետում մարտական։ Զինուժի համալրման ձմեռային հերթափոխն ու զորացրումը շարունակվում են, ռեպորտաժ նորակոչիկների առաջին քայլերի և ծառայությունն ավարտող տղաների մասին։ Եվ զինուժը ներկայացնում է սիրված ու ճանաչված հայրենասիրական երգերի ստեղծման պատմությունը։ Զինված ուժերի կազմավորման 27-րդ տարեդարձին ընդառաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են բանակի մարտունակության ամրապնդման ուղղված ծրագրերը, վերջին 1 տարում կատարված աշխատանքները, բարեփոխումների ընթացքը և առաջիկա գլխավոր անելիքները։ Շնորհավորելով բանակի կազմավորման տարեդարձի արդիվ և շնորհակալություն հայտնելով անձնվեր ծառայության համար, վարչապետը ևս մեկ անգամ ընդգծել է, որ զինված ուժերի առջև ծառացած խնդիրները գտնվում են երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Նախորդ տարիների համեմատ 2018-ին ու հատկապես հունիսից սկսած առաջնագծում եղել է բավական հանգիստ։ Ըստ նախարար Տոնոյանի, սա առաջին հերթին արդյունքն է քաղաքական ղեկավարության ջանքերի և զինուժի հստակ մարտավարության ու գործողությունների։ Մեր բանակն այսօր իր պատրաստությամբ և կարգապահությամբ պահպանելու է թե քաղաքական պայմանավորվածությունները և թե անհրաժեշտության դեպքում համապատասխան գործողություններով հակառակորդին պարտադրելու է մեր համար նպաստավոր պայմաններ։ Նախարարը կետարկետ ներկայացնում է վերջին 1 տարում զինված ուժերում արձանագրված ձեռքբերումները։ Արմատական քայլեր են ձեռնարկվել զորակոչային գործընթացի թափանցիկության և արդարության բարելավման, պետություն զինվոր ընտանիք մշտական կապի ամրապնդման ու հստակեցման ուղղությամբ։ Դա դրսևորվել է նաև ժամկետային զինծառայողների պարենային և իրային ապահովման խնդիրների բարելավման, ընդ որում առանց հավելյալ ֆինանսական միջոցների, ինչպես նաև զինծառայողների իրավունքների պաշտպանության ոլորտում։ Բանակային 1 տարին ամփոփվում է նաև դաշնակից ու գործընկեր երկրների հետ արդյունավետ համագործակցության զարգացմամբ, ոչ միայն գործող պայմանագրերի շրջանակում, այլև նոր պայմանավորվածությունների ձեռքբերմամբ։ Ընթացքի մեջ են օրենսդրական մի շարք փոփոխություններ, որոնք կոչված են առավել արդյունավետ դարձնելու զինված ուժերի կառավարման համակարգը, գնումների գործընթացը և բարձրացնելու բանակի մարտունակությունը, այն դարձնելով առավել թափանցիկ ու հաշվետու։ Կարևորագույն առաջնահերթություն ենք դիտարկում մեր նյութական և մարդկային ռեսուրսների կառավարման արդյունավետության բարձրացումը ու բարեփոխումների ուղղելու ենք բանակի մատակարարման և անձնակազմի կառավարման ոլորտներում միայն սկզբունքների և խելացի լուծումների վրա հիմնված համակարգերի ստեղծմանը, բացառելով հնարավոր կողմնակալություն ու չարաշահում։ 2019-ի առաջնահերթությունների շարքում նաև ռազմարդյունաբերության խթանումն է, միջազգային համագործակցության զարգացումը և անվտանգության մարտահրավերների սպասարկումը։ Իսկ առանցքում գլխավոր շեշտադրումը Հայաստանի և Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են և Արցախի պաշտպանության բանակը։ Արձանագրում ենք, որ զինված ուժերի բնականոն զարգացումը և նրա համապատասխանեցումը մարտունակության ժամանակակից կանոններին և Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգության կարիքներին մեր բացարձակ առաջնահերթությունն է, և մենք այդ ուղղությամբ պետք է շարունակական աշխատենք, ունենալով կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ նպատակադրումներ, ինչպես նաև գործողությունների ռազմավարություն։ Զինուժի բարձրագույն սպայակազմի հետ հանդիպումն էլ եզրափակվում է ոլորտի պատասխանատուների զեկույցներով և վարչապետ Փաշինյանի հանձնարարականներով։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, զինուժ։ Բանակի տոնին ընդառաջ անցկացված խորհրդակցությունը շարունակվել է Պաշտպանության նախարարին կից կոլեգիայի նիստով, նվիրված զինված ուժերի մարտական պատրաստության ու մարտական հերթապահության արդյունքներին, առկա ձեռքբերումներին, բացթողումներին և ընդհանուր առմամբ վերջին 1 տարվա կատարողականին։ Հանդիսավոր նիստը եզրափակվել է պարգևատրման արարողությամբ։
Հայկական բանակի կազմավորման 27-րդ տարեդարձին ընթառաջ պաշտպանական գերատեսչությունն ամփոփում է անցած տարին։ Ուսումնական փուլի արդյունքները հայտնի են, լավագույն զորամասերը, ստորաբաժանումներն ու զինծառայողները նույնպես։ Կոլեգիայի նիստի բացմանը ելույթ ունեցավ գերատեսչության ղեկավարը։ Դավիթ Տոնյանն, ամփոփելով զինված ուժերի 2018 թվականի իրականացրած աշխատանքը, ընդգծեց, որ առաջադրված բոլոր խնդիրները կատարվել են, բարեփոխումներն իրականացվել, առաջընթաց է արձանագրվել մի շարք ուղղություններում, հատկապես զինուժի մարտունակության բարձրացման առումով։ Որպես պետության սահմանների անվտանգության պահպանման գլխավոր երաշխավոր, բանակը պետք է ամրապնդվի և ամենօրյա աշխատանքով զորանա։ Նախարար Տոնյանն ընդգծեց, որ 2019-ը նույնպես լինելու է հայկական բանակի արդիականացման, վերազինման և անվտանգային նոր համակարգերի ներդրման տարի։ Գերատեսչության ղեկավարի ձևակերպմամբ մշակվելու և կիրառվելու են նոր և ավելի արդյունավետ մեխանիզմներ անվտանգության ապահովման և հնարավոր մարտահրավերները չեզոքացնելու համար։ 2018 ուսումնական տարվա ընթացքում շարունակվել են զինված ուժերի մարտական պատրաստակամության վիճակի պահպանման և բարձրացման ուղղված ժանքերը։ Զինված ուժերի 2018 թվականին իրականացված ստուգումների զորավար վարժությունների և առաջադրված խնդիրների արդյունքները համապարփակ զեկույցով ներկայացրեց գլխավոր շտաբի պետը։ Գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը նախ ներկայացրեց ստուգումների ընթացքում նկատված թերություններն ու բացթողումները, արձանագրելով, որ ստորաբաժանումները գրանցել են հաջողություններ, իրականացնելով զորքերի խելացի կառավարում նոր լուծումների ներդրմամբ։ Փորձը ցույց է տալիս, որ մարտական գործողությունների ընթացքում հաջողություն հասել հիմնական գրավականներից է ուժերի միջոցների ճիշտ և նպատակային բաշխումը, ռազմարվեստի տեսական գիտելիքներ և մարտավարության գրագետ կիրառումը, զորքերի նպատակային պատրաստումը։ Զինուժի գլխավոր շտաբի պետը նշեց, որ հատուկ ուշադրություն է դարձվել մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումների ծառայությանը, որի ընթացքում աչքի են ընկել լավագույն զորամասերը, գումարտակները և ենթակա օղակները։ Գեներալ լեյտենանտ Դավթյանն ընդգծեց, որ մի շարք աշխատանքներ են իրականացվել առաջնագծում ոչ միայն դիրքերի ինժեներական կահավորման, այլև կենցաղային պայմանների բարելավման ուղղությամբ։ Գլխավոր շտաբի պետը նիստի մասնակիցներին ներկայացրեց նաև անցած տարվա ընթացքում տեղի ունեցած միջադեպերի վիճակագրությունը, նշելով, որ նախորդ տարիների համեմատ զոհերը, վիրավորները, պատահարները նվազել են։ Նիստի ղեկավար կազմը պատասխանեց նաև զորամիավորումների, զորամասերի հրամանատարների հարցերին, քննարկվեցին մի շարք առաջարկներ։ Նիստի երկրորդ հատվածում տեղի ունեցավ լավագույն ստորաբաժանումների պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Պաշտպանության նախարարը բարձր արդյունքներ գրանցած զորամասերի, գումարտակների հրամանատարներին պարգևատրեց խորհրդանշական նվերներով, անվանական դաշույններով և գերատեսչական մեդալներով։ Մարզական հաջողությունները արձանագրած զորամասերի հրամանատարներին գավաթներ հանձնեց զինուժի գլխավոր շտաբի պետը։ Գերատեսչության ղեկավար կազմը ներկաներին շնորհավորելով հայկական բանակի կազմավորման տարեդարձի արդիվ մաղթեց նորանոր հաջողություններ և ձեռքբերումներ հետագա ծառայության ընթացքում։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Արթուր Ղարիբյան, զինուժ։ Եվ այսպես հունվարի 28-ը հայկական բանակի ծննդյան օրն է, օր, որն ամենահարմարն է զինված ուժերի զարգացման հերթական տարին ամփոփելու համար։ Հայոց բանակը այն եզակիներից է, որ ձևավորվել է մարտական գործողությունների ընթացքում, հաղթահարել բոլոր դժվարությունները, անցել կայացման ու զարգացման փուլերով և այսօր վստահորեն շարունակում է իր առաքելությունը պետության ու ժողովրդի հանդեպ, ոչ մի վայրկյան չթուլացնելով զգոնությունը և հուսալիորեն պաշտպանելով պետական սահմանը։ Նաիրա Համբարձումյանի անդրադարձը մեր բանակի 27-ամյակին։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշումը, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով ազգային բանակի ձևավորման գործընթացը։ Արցախյան շարժման ակտիվացման և հայ-ադրբեջանական հարաբերությունների սրման պայմաններում Հայաստանի և Արցախի բնակչության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ առավել քան հրատապ։ թվականի սեպտեմբերին կազմավորվեց Երևանի հատուկ գունդը, իսկ Արարատում, Գորիսում, Վարդենիսում, Իջևանում, Մեղրիում ձևավորվեցին 5 վաշտեր։ 1991 թվականին Պաշտպանության պետական կոմիտեի հիման վրա ստեղծվեց Պաշտպանության նախարարությունը։ 1991 թվականի դեկտեմբերի 5-ին Հանրապետության նախագահի հրամանագրով առաջին Պաշտպանության նախարար նշանակվեց Վազգեն Սարգսյանը, Արցախյան ազատամարտի առաջամարտիկներից մեկը։
1992 թվականի մայիսին Պաշտպանության նախարարությունն անցկացրեց առաջին զորակոչը։ 92-ից 94 թվականներին բանակն ապրում էր երկու կյանքով։ Մի կողմից ձևավորվում էր բանակային կառույցը, ամրագրվում էին նրա իրավական հիմքերը, մյուս կողմից բանակային նորաստեղծ ստորաբաժանումները հաստացի պատերազմի մեջ էին հարևան պետության հետ։ Իսկ ահա հրադադարի հաստատումից հետո 1994 թվականի հունիսից սկսվում է բանակաշինության հաջորդ կայուն զարգացման, զորքերի մարդունակության բարձրացման, կարգապահության ամրապնդման, միջին և բարձր սպայական անձնակազմի պատրաստման ու վերապատրաստման փուլը։ Աստիճանաբար և վերջնականապես ձևավորվեցին հրետանու հակաօդային պաշտպանության օդուժի զորատեսակները, հետախուզության կապի ինժեներական զորքերը, որոնք արդեն իսկ թրծվել էին Արցախյան պատերազմի բովում։ Բանակաշինության երրորդ փուլը բավականաչափ հագեցած էր ջոկից միջև բանակային զորամիավորման մակարդակով և մարտական կրակի կիրառմամբ անցկացված ուսումնական բազմաթիվ զորավարժություններով, դաշտային հավաքներով ու գործնական պարապմունքներով։ Հրադադարի հաստատումից հետո ազգային բանակի ստորաբաժանումները պետական սահմանում լիովին փոխարինեցին ինքնապաշտպանության բանական ջոկատներին, գիշեր ու զոր իրականացնելով մարտական հերթապահություն առ այսօր։ Զինված ուժերի առանցքային նպատակը Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովումն է և Հայաստանի ու Արցախի անվտանգության մակարդակի շարունակական բարձրացումը։ Ահա հենց այս գերնպատակին հասնելու ճանապարհին նախարար Դավիթ Տոնոյանը մատնանշում է մի շարք առաջնահերթություններ։ Զինված ուժերի համալրումը անհրաժեշտ քանակի և ժամանակակից սպառազինությամբ առաջնահերթություններից մեկն է։ Ռազմական տեխնիկայով և նյութատեխնիկական միջոցներով ռազմական կառավարման արդիական սկզբունքների և համակարգերի ներդրումը և անձնակազմի մարտական վարպետության բարձրացման նոր ճափանիշների սահմանումը կարևոր խնդիր է։ Հակառակորդի հետ անմիջական շփման բնակեցերի շարունակական համալրումը արդիական տեխնիկական միջոցներով և մարտական խնդիրների կատարման արդյունավետության բարձրացումը անհետաձգելի։ Անձնակազմի հետ տարվող աշխատանքների որակի և արդյունավետության էական բարձրացումը, զինծառայողների կրթության շարունակականության ապահովումը, զինվորական ծառայության ողջ ընթացքում գտնվում է պաշտպանական գերատեսչության ղեկավարության մշտական ուշադրության կենտրոնում։ Զինծառայողների պատշաճ և ամբողջական նյութական բավարարումը, զինծառայողների սոցիալական պաշտպանվածության մակարդակի բարձրացումը, բնակարանային բժշկական ապահովման և այլ ծրագրերի իրականացումը, միջազգային ինտեգրման և հավաքական անվտանգության գործող ընթացակարգերի հնարավորությունների ընդլայնումն անկասկած մեզ տալու են հնարավորություն ունենալու կայացած ամուր բանակ և լիարժեք պաշտպանված հայրենիք։ Նայարա Համբարձումյան, Զինուշ։Երբ խոսքը գնում է հայրենիքի ու բանակի մասին, բոլորի միտքն ու ուշադրությունը առաջին հերթին սևեռվում են սահմանի ու դիրքապահների վրա։ Սա ավելի քան օրինաչափ է, քանի որ ինչպես ընդունված է ասել, հայրենիքը սկսվում է սահմանից, իսկ այդ սահմանն անառիկ պահողները խիզախ մարտիկներն են, ովքեր անմնացորդ նվիրումով օրը 24 ժամ մարտական հերթապահություն են իրականացնում, յուրաքանչյուր վայրկյան հսկելով հակառակորդի շարժը և անհրաժեշտության դեպքում ձեռնարկելով համապատասխան միջոցներ։ Ռեպորտաժ հայ-ադրբեջանական պետական սահմանի հյուսիսային ուղությունից։ Մարտական հենակետ տանող ճանապարհը գրեթե ուղղահայաց է, դժվար անցանելի, սակայն հաղթահարելի հատկապես զինվորական ամենագնացի համար։ Վերևում լեռնաշղթայի ամբողջ երկայնքով սահմանի պահապաններն են դիրքի տղաները, ամենաբարդ գոտին իրենց է վստահված, ժամկետային չեն, ավելի քան 10 տարի է այստեղ են։ Պայմանագրային Ալիխանյանը սահմանամերձ համայնքից է, Արծվաբերդից, հետևաբար տեղանքին քարջատեղյակ է մանկուց հայրենի եզերքի պաշտպանությանը զինվորագրվելուն պես։ Պայմանները լավ են, սնունդը լավ է, ակնելիքը լավ է, ամեն ինչ նորմալ։
Ամեն ինչով ապահովված։ Պայմանագրային ծառայության առավելությունների մասին գյուղի բնակիչն է խոսում, սա իրենց եկամտի միակ աղբյուրը չէ։ Ավելին, սա հնարավորություն է հայրենիքին ծառայել, ընդ որում ամսվա երկու շաբաթն էլ գյուղատնտեսությամբ զբաղվել։ Ազատ հերթափոխի ժամանակ հող են մշակում։ Այգ են մշակում։ Մեկ ընտանիքի պես ու ընկերական ջերմ միջավայրում ծառայում են ու ամրացնում առաջնագիծը։ Պարբերաբար կահավորում են հենակետը, ինժեներական նոր լուծումներ գտնում և այն դարձնում անխոցելի։ Անձնակազմի պատրաստվածությունը գնահատում են բավարար, պարբերաբար նրանց հետ անցկացվում մարտական պատրաստության բոլոր պարապմունքները, թե գիշերային ժամերին, թե ցերեկային ժամերին։ Անձնակազմի մարտունակության ու պատրաստականության մասին ստորաբաժանման հրամանատարն է խոսում։ Երիտասարդ սպան ամեն օր դիրքերում է, հերթով ու շարքով շրջում է, հետևում սահմանային իրավիճակին ու մարտական հերթապահության ընթացքին։ Յուրաքանչյուր օրը մեկ անգամ դիրքերով շրջում եմ, յուրաքանչյուր դիրքում նկատելով թերությունները շտկում եմ, ուղղություն եմ ցույց տալիս իմ ենթականերին։ Փորձում ենք ամեն կերպով ինժեներական բոլոր կահավորումներով դիրքը ավելի համալրել, ավելի արդյունավետ հետագայում մարտ վարելու համար։ Դիրք ասել շրջանաձև պաշտպանության։ Մարտական հենակետում մարզումներն ամենօրյա են, որպեսզի յուրաքանչյուրն իմանա իր պարտականությունն ու գործի անթերի։ Հրամանատարն ուսումնական տագնապով է համոզվում, անձնակազմը մարտունակ է։ Շարգային բաղմանը պատրաստ է մարտի։ Կլիմայի փոփոխությունն այստեղ առաջինն է նկատվում, պայմանագրայինները ծառայում են բարձր լեռնային գոտիներում։ Այդուհանդերձ եղանակային անբարենպաստ պայմանները երբեք չեն կարող խոչընդոտել մարտական հերթապահությունը գերազանց իրականացնել և ապահովել սահմանի անվտանգությունը։ Եվ նույնիսկ ցածր տեսանելիության պայմաններում և առատ տեղումների ժամանակ հրամատներն անցանելի են, ծառայությունը ուժեղացված, հակառակորդը ուշադրության կենտրոնում։ Դիրքերում հաճախ շրջում է նաև զորամասի սպա հոկեբանը, ավակ լեյտենանտի գլխավոր խնդիրը դիրքապահների բարոյահոկեբանական վիճակին ծանոթանալն է, նրանց հետ զրուցելն ու գոտը պնդելը։ Զինծառայողների հետ հաճախակի անցկացվում են թե անհատական հոկեբանական զրույցներ, թե խմբային կոլեկտիվ զրույցներ, ընդհանուր առմամբ զինծառայողների հոգեվիճակը, հոգեբանական վիճակը, կայուն վիճակումը ունենք բավականին լավ արդյունքներ է դարումներ առումով։ Մարտական հերթապահությունը շարունակվում է, օրեր անց կգան փոխարինողները, կզբաղեցնեն իրենց տեղերը, այս հերթապահն էլ կվերադառնա տուն, եւ այսպես ամբողջ տարին սահմանված կարգի համաձայն եւ դիրքը ընկերներով ու տեղաբնակներով հսկելու նվիրական ցանկությամբ։ Փոփոխություններ չի նկատվել դիտորդ շարքային Մկրտչյան։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Նախքան դիրքեր բարձրանալը անձնակազմը զորամասում սերտում է զինվորական գործի հիմնական սկզբունքները, վարժադաշտում ձեռք բերում գործնական փորձ, հմտություններ և միայն այդ ժամանակ ստանձնում դիրքապահի պարտականությունները։ Այս օրերին զորամասերում ակտիվ եռուզեռը դիմավորում են ձմեռային հերթափոխի նորակոչիկներին և տուն ճանապարհում ծառայությունը պատվով ավարտած տղաներին։ Զավեն Մաթևոսյանը ամբողջացրել նորակոչիկների առաջին քայլերը, ուսումնական պարապմունքները, ինչպես նաև զորացրված երիտասարդների մտքերն ու տպավորությունները բանակային կյանքի և ծառայության երկու տարիների ընթացքում ձեռք բերած հարուստ կենսափորձի մասին։ Այս օրերին զինված ուժերի գրեթե բոլոր զորամասերի շարահրապարակներում նորակոչիկներն են պարապում։ Ընդամենը օրեր առաջ ազգային բանակի շարքերը համալրած մի խումբ տղաներ սովորում են զենքի հետ վարման կարգը, ինքնաձիգը քանդելն ու հավաքելը։ Փորձառու սերժանտները նախ իրենք են կատարում վարժությունը, ապա օգնում նորակոչիկներին ինքնուրույն գործել։ Տղաներից ոմանք խոստովանում են, որ բանակային կյանքին հարմարվելն այնքան էլ բարդ չի եղել։ Մեր պատկերացածից շատ տարբեր էր բանակը իրականում, շուտ ադապտացվեցինք, այսինքն մի շաբաթ էր մեզ պետք, որ արդեն մենք ընկնեինք ունի մեջ, մեր սերժանտների, մեր հրամանատարների օգտությամբ մենք արդեն շատ պաշաճ ավուրի կերպով անում ենք ամեն ինչ։ Կփորձեմ հնարավորինս շատ բան անել իմ երկրի, իմ բանակի, իմ ընտանիքի, իմ ընկերների, հարազատների ու իմ արդեն ծառայակից ընկերների համար։ Այն, ինչ նորակոչիկները զորամասում սովորում են առաջին շաբաթների ընթացքում, Էդգարի համար նորություն չէ։ Երիտասարդը, մինչ բանակ զորակոչվելը, սովորել է Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Զինվորական տարական գիտելիքներին տիրապետում է, երբեմն էլ օգնում է ընկերներին։ Իմ երկու տարին պատկերացնում եմ, որ պետք է ծառայեմ անձնվիրաբար, փորձեմ անել այն ամենը, այնպիսի ծառայություն անցկացնեմ, որ օգուտ լինի բանակին և իմ պետությանը։
Նորակոչիկների մի մասն էլ շարային պատրաստությունն է յուրացնում։ Հաշված օրեր են մնացել երթման հանդիսավոր արարողությանը, ոմանք հուզված են, շփոթված ու բանակային կյանքին, օրակարգին անսովոր։ Սակայն սպայակազմի ու ավակընկերների շնորհիվ ամեն ինչ շատ արագ կհարթվի։ Առայժմ անհրաժեշտ է կենտրոնանալ, լսել հրամանները, կատարել վարժություններն անսխալ ու հստակ, և օրեր անց հայ զինվորին վայել կեցվածքով ներկայանալ ծնողներին ու հարազատներին։ Մինչև բանակ գալիս բանակի մասին ունեցել եմ շատ վառ պատկերացումներ։ Մարդուն սովորացնում է հոգեպես թե ֆիզիկապես ավելի տոկոն լինել, կոպված, կարողանալ լինել ավելի ինքնուրույն կյանքում, հետագա կյանքում ավելի ինքնուրույն դառնալ։ Ցանկանում եմ բարևել իմ ընտանիքի անդամներին, իմ սիրելին, իմ ընկերուն, բոլորին բարևներ։ Խոսք եմ տալիս, որ կծառայեմ շատ լավ կերպով ու շատ լավ ձևով հետ կվերադառնամ տուն։ Նորակոչիկների համար սա ընդամենը բանակային կյանքի մեկնարկն է, իսկ նրանց ավակընկերները կարելի է ասել արդեն իրենց գործի վարպետներն են։ Մասնագիտական պարապմունք են անցկացնում 120 մմ-անոց ականանետի կիրառմամբ։ Սովորում են, թե ինչ խնդիրներ կարող է կատարել ականանետն ու կատարելագործում իրենց մարտավարամասնագիտական գիտելիքները։ Ընթացքում ձեռք բերեցի ավելի շատ մասնագիտական գիտելիքներ, ու մինչև նա հիմա իմ գործում մը չեմ թերացել, աշխատում եմ ճիշտ կատարել ու ավելի շատ բաներ սովորել բանակից։ Օրեր անց նորակոչիկները կընդգրկվեն տարբեր ստորաբաժանումներում, այդ թվում նաև ականանետային դասակներում։ Մարտական տեխնիկային տիրապետելու համար փորձառու զին ծառայողները խորհուրդ են տալիս սիրել մասնագիտությունը, լավ ուսումնասիրել առարկան, ինչպես նաև հարկավոր է, որ նրանք խելացի լինեն առաջինը, որպեսզի կարողանան տիրապետել ականանետին, ճիշտ հաշվարկները կատարել և իրեն դրված խնդիրը ճիշտ և ժամանակին կատարի։ Հաջորդ օրը վաղ առավոտից Զորամասի հրամանատարական կազմը, վարչակազմը, պայմանագրային ու ժամկետային զինծառայողները շարահրապարակում են։ Այս տողանն առանձնահատուկ է, զորացրվող զինծառայողներին են ճանապարհում։ Տղաներն, ովքեր 2 տարի ծառայեցին զինված ուժերի հյուսիսարևելյան այս Զորամասում, պատվով են կատարել իրենց պարտքն ու տուն են գնում։ Երկար թվացող 2 տարիներն անցան մեկ ակնթարթի պես։ Այսօր նրանցից յուրաքանչյուրն իր հետ տանում է հիշողություններ, որոնք կյանքում անկրկնելի են։ Իսկ հիմա արդեն հերթով ներկայանում են, ստանում փաստաթղթերը, լսում բարեմաղթանքն ու շարք վերադառնում վերջին շարային երթի համար։ Շատ ուրախ տպավորություններ ունեմ, շատ դժվարություններ եմ տեսել, բայց դժվարությունը շատ ուշ տվել, շատ ընկերներ եմ ձեռք բերել ստե։ Տղաների համար վերջին րոպեներն են Զորամասում, հրաժեշտ են տալիս հարազատ ծառայակից ընկերներին, վերջին գրկախառնություններն են ու բարեմաղթանքները։ Իսկ մենք ավելացնենք, բոլոր նորակոչիկներին բարի և խաղաղ ծառայություն, իսկ զորացրվողներին բարի վերադարձ։ Լավեն Մաթևոսյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։ Ես Արմենն եմ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ «Ես եմ տարբերակը»։ Ինչու՞։ Շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսները ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից. 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը եւս 1 շաբաթ Զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում, քանի որ ամեն անգամ որպես արցակուրտային գումար ես տանում եմ 35,000 դրամ ճանապարհի և տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն էապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռք բերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել, կամ կատարել բնակարան ձեռք բերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում. հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս և այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից, և այդ սահմանը պահողը հենց ես եմ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձին համառոտ և մեկ տեսաշարով։ Ում
Հունվարի 25-ին Հանրապետական հավաքականն այցելել ապրիլյան պատերազմի մասնակիցները, բարի եւ անփորձանք ծառայություն մաղթելու բանակ զորակոչվող տղաներին։ Քարորիա ռազմական գործողությունների մասնակիցները զորակոչիկներին հորդորել են լավ ծառայել, չհուսահատվել դժվարություններից, լինել զգոն, խիզախ եւ ամենայն պատասխանատվությամբ ու նվիրումով կատարել առաջադրված յուրաքանչյուր ուսումնամարտական խնդիր, հպարտությամբ կրելով հայրենիքի պաշտպանի վեհ կոչումը եւ անառիկ պահելով պետական սահմանը։ Հասարակություն, սպորտ, բանակ կապն ամրապնդելու նպատակով զինված ուժերի զորամասերից մեկում օրերս Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան եւ պաշտպանության նախարարությունը կազմակերպել էին հանդիպում զինծառայողների հետ։ Ցուցադրական ելույթներով հանդես են եկել ֆեդերացիայի սաները, իրենց ֆիզիկական ունակությունները եւ հնարքները ցուցադրելով զինվորներին։ Ֆեդերացիան նաեւ պատրաստակամություն է հայտնել զինված ուժերի հետ համագործակցության մասին հասարակական հիմունքներով մարզիչներ տրամադրելու առումով։ Հունվարի 21-ին Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանի հանդիսապետությամբ անցկացվել է Աստվածահայտության ջրօրհնեքի արարողություն։ Արարողակարգի ավարտին կրթօջախի կուրսանտները համբուրել են Սուրբ Խաչը, խմել օրնված ջուրը։ Նույն օրը Վրթանես Սրբազանը ռազմական համալսարանի դասախոսական և կուրսանտական կազմին ներկայացրել է համալսարանի նորանշանակ գնդերեց Տեր Պսակին։ Գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանի թոռնուհին, որի հայրը եւ մորեղբայրը նույնպես զինվորականներ են, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան ճեմարանում օրերս բացել էր իր գեղանկարչական ու գրաֆիկական գործերի ցուցահանդեսը։ Նկարչուհու վառ ու տաք գույներով պատկերված բնանկարները եկեղեցիներն ու Երևանյան պատկերներն ընդգծում էին Հայաստան աշխարհի գեղեցկությունը, պատմում հայրենիքի հանդեպ հայ մարդու անսահման սիրո մասին, իսկ մանրանկարչական կտավներում մեր ժողովրդի անցյալի, հավատքի ու պատմության անդրադարձումներն են։ Հունվարի 25-ին Հայաստանի գրողների միությունում տեղի է ունեցել ազգային բանակին նվիրված Հայաստանի գրողների միության, պաշտպանության նախարարության և երկրապահ կամավորականների միության համատեղ մրցանակաբաշխության արդյունքների ամփոփումը։ Գեղարվեստական արձակ, պոեզիա, հրապարակագրություն և այլ անվանակարգերում մրցանակներ են հանձնվել մի խումբ գրողների։ Անմասն չեն մնացել նաև մրցանակաբաշխությանը մասնակցած այլ հեղինակներ, որոնց հանձնվել են խրախուսական մրցանակներ և պատվոգներ։ Եվ բանակի տոնին ընդառաջ հանդիսավոր միջոցառում խաղաղապահների մասնակցությամբ։ Միջոցառման ընթացքում հնչել են ելույթներ, անդրադարձ է կատարվել խաղաղապահության բնագավառում նախորդ տարի կատարված աշխատանքներին։ Հանդիպման ընթացքում նաև հանձնվել են պարգևներ միջազգային առաքելությունների մասնակցելիս բարեխիղճ ծառայության բաժնի ընկած զինծառայողներին։ Պատիվ ունեմ, սա բանակայինների շուրթերից ամենահաճախ լսվող արտահայտություններից է, որն իր մեջ մի ամբողջ առաքելություն է ամփոփում։ Առաքելություն, որը հայոց բանակի սպաներն իրականացնում են անմնացորդ նվիրումով։ Զինուժի այս թողարկմանը պատիվ ունենք ներկայացնելու Վարդանյանների ամուսիններին, ովքեր ավելի քան 2 տասնամյակ զինված ուժերի շարքերում են բանակի ու հայրենասիրական արժեքների հանդեպ ընդգծված սիրով ու հարգանքով դասերակելով նաև իրենց զավակներին։ 88-ի Արցախյան շարժում նորորիտ հապ էր հավաքում եւ մոտալուտ պատերազմի կանխազգացումն արդեն շատերն ունեին։ Զումգայիթի, Բաքվի, Կիրովաբաթի իրադարձություններն անտարբեր չէին թողնում նաեւ Հայաստանի սահմաններից դուրս ապրող մեր հայրենակիցներին։ Աստիճանաբար ցույցերը վերածվեցին լայնածավալ պատերազմի։ Գյորգի Վարդանյանն ավարտել էր Խարկովի ստրատեգիական նշանակության հրթիռային զորքերի հրամանատարային ինժեներական բարձրագույն զինվորական ուսումնարանն ու ծառայության նշանակվել ռուսական բանակում։ Ես ընդդեմ տեղափոխվել եմ Հայաստան։ Իմ կանքով, նույնիսկ իմ անձնական գործի մեջ էլ գրել էին, ցանկանում եմ ծառայել միայն Երևանում, ես ասում եմ, ուզում եմ գնամ Հայաստան։ Արդեն 91 թվականն էր, 88-ից սկսված այդ մեր շարժումները եւ այլն։ Անպայման պետք էր, որ գայինք Հայաստան, անպայման պետք էր մեր գիտելիքները ծառայեցնենք մեր հայկական բանակի կայացմանը։ Նորակազմ հայկական բանակում երիտասարդ սպան լծվում է թիկունքային ապահովման խնդիրների կատարման չափազանց կարևոր ու կենսական աշխատանքներին։ Հնարավոր բոլոր ճանապարհներով զենք, զինամթերք ու անհրաժեշտ այլ պարագաներ էին հասցվում առաջնագից ամենաթեժ ու վտանգավոր հատվածներ։ Երկիրը փաստացի պատերազմի մեջ էր, եւ միևնույն ժամանակ մարտական գործողությունների թողուբուհում ձևավորվում էին կանոնավոր բանակի սահմերը։ Գյորգի Վարդանյանի նախաձեռնությամբ ստեղծվեց զինված ուժերի գլխավոր շտաբի ստանդարտացման եւ չափագիտության բաժինը։ Ցանկացած ոլորտում չափում գործ կա։ Չկա այդպիսի ոլորտ, որ առանց չափում է լինում։ Եվ բանակ կամ առօրյա կյանք կամ քաղաքացիական կյանքում չափագիտությունը նույն ֆունկցիաներն է կատարում։ Մենք տարբերում ենք քաղաքացիական չափագետներից նրանով, որ մենք ավելի շատ ռազմական տեխնիկայի հետ ենք աշխատում, եւ ռազմական տեխնիկան պետք է անպայման չափագիտության առումով ապահովված լինի։ Մի խնդիր է մեր մոտ Փարքասում,
արդեն 40 տարին է բարձրին ներգրաված եւ չափների միասնակությունը մեր բանակում վաղուց ապահովված։ Նորաստեղծ պաշտպանության նախարարության ծառայողների մեջ շատ էին մտավորական խավի ներկայացուցիչները։ Նախարարության լրատվական ծառայությունում աշխատելու առաջարկ է ստանում նաև Երևանի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետը գերազանց առաջադիմությամբ ավարտած թարգմանչական գիտելիքներով աչքի ընկնող Նաիրան, ով ոչ մի կերպ չէր կարողանում անմասն մնալ երկրում տիրող իրադարձություններից։ 27 տարի առաջ բանակում ծառայող նվիրյալների շնորհիվ եւ նրանց նվիրական ծառայության շնորհիվ շատ ու շատ բարդություններ հաղթահարելով կայացավ այս կառույցը եւ այսօր ես շատ հպարտ եմ, որ ինչ որ չափով ունեցել ենք մեր ներդրումը այս գործում, որքանով որ կարողացել ենք։ Զինված ուժերի գլխավոր շտաբի ստանդարտացման եւ չափագիտության բաժինը, որ ղեկավարում է գնդապետ Գյորգի Վարդանյանը, գրեթե ազգային բանակի հասակակիցն է։ Նույն հաջողությամբ տեղեկատվության վարչությունը, որ կազմավորվեց լրատվական ծառայության հիման վրա, շուտով կդառնա 27 տարեկան։ Նաիրայի եւ Գյորգիի ծանոթությունն էլ 27 տարվա պատմություն ունի։ Բանակին համընթաց ու բանակի ակունքներում մի ողջ կյանք։ Կնոջս հետ ծանոթացել եմ 92 թվականին պաշտպանության նախարարության տարածքում։ Ծանոթացանք նախարարությունում, բայց հետո պիտի պարզվեր, որ հարևանությամբ ենք ապրում։ Չնցած մի տարի նշանվեցին, չնցած մի տարի ամուսնացան։ Եվ այդպես 94 թվականին կազմվեց մեր ընտանիքը, որն արդեն 25 տարեկան է։ Այնպես որ մեր համատեղ կյանքը կարելի ասել ոչ թե 25, այլ 27 տարի է բանակի հետ մեսի։ Ահա այսպես բանակը դարձավ կենսագրություն, զինվորական ծառայությունը կենսակերպ, և պատահական չէ, որ հունվարի 28-ը Վարդանյանների ընտանիքում նշում են որպես ընտանեկան տոն։ Ամեն տարի հունվարի 28-ը մեզ համար ոչ միայն հայոց բանակի տոնն է, այլ նաև ընտանեկան տոնն է, որովհետև այս բանակում է ծնվել իմ ընտանիքը։ Եվ ավելի շատ ընտանեկան տոնի է վերածվում, անպայման նշում ենք, անպայման մասնակից ենք լինում բոլոր միջոցառումներին, և տարեց տարի ավելի ու ավելի եմ ուրախանում զարգացող, աճող, ամեն ինչում ավելի դեպի լավը գնացող արդյունքներով։ Իբրև պատասխան իմ այն հարցին, թե ինչ տվեց բանակը ձեզ, գնդապետ Վարդանյանը հակադարձում է, իսկ միթե կարելի էր ինչ-որ բանակ ընկալել։ Ես երբեք չեմ սպասել, որ բանակ ինձ ինչ-որ բան տա, ես միշտ դասերակված եմ եղել դեր խորտային տարիներից, որ ես ինքս եմ բանակին պարտական և ինքս եմ բանակին տալու այն իմ գիտելիքները, իմ կարողությունները։ Վարդանյան ամուսինները մեծագույն հպարտությամբ են կրում զինվորական համազգեստը։ Բանակի ու զինվորական ծառայության հանդեպ ընդգծված ակնածանքով են մեծանում նրանց զավակները։ Բանակային իրադարձությունների մեկնաբանությամբ եթերում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ասպար ծրագիրն է։ Ես Նաիրա Մելքոնյանն եմ, բարև ձեզ։ Նախ համարոտ այն ամենի մասին, ինչ կներկայացնենք առաջիկա րոպեներին։ Ահա այսպես երկար տարիներ արդեն Պահեստազորի փոխգնդապետ Նաիրա Մելքոնյանը հանրային ռադիոյի եթերում ասպար ռադիոծրագրում յուրաքանչյուր շաբաթ և կիրակի օրերին ռադիոլսողին պատմում է բանակի անցուդարձի մասին և թողարկումները եզրափակում մշտապես նույն բարեմաղթանքով։ Մնացեք խաղաղությամբ։ 27 տարի Վարդանյան ամուսինները հանուն հայրենիքի խաղաղության ապահովման եղել ու մնում են բանակի շարքերում, հավատարիմ իրենց սկզբունքներին ու հայրենասիրության սեփական ընկալումներին։ Նաիրա Համբարձումյան, Արթուր Ղարիբյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Շարունակում ենք թողարկումը։ Մեր հաջորդ տեսանյութի հիմքում կրկին պատիվ ունեմ խորագիրն է, սակայն այս դեպքում փոքրինչ այլ ձևաչափով ու բովանդակությամբ։ Խոսքը հասարակության կողմից սիրված ու ճանաչված բանակային երգերի մասին է, նվիրված մեր զինվորներին, սպաներին և զինուժի հաղթանակներին։ Դրանցից շատերը դարձել են հատուկ խորհրդանիշներ ու հիթեր, սիրվելով ու լայն տարածում գտնելով ոչ միայն Հանրապետությունում, այլև նրա սահմաններից դուրս։ Երազիմ երկիր հայրենիք։ Խորհրդային տարիներին նկարահանված հենց այս հայրիկ ֆիլմում առաջին անգամ հայկական հեռուստաեթերով հնչեց բոլորին քաջածանոթ ու սիրված ստեղծագործությունը՝ Երազիմ երկիր հայրենին։ Ես մի բուրն եմ, երկ, որը տասնյակ տարիներ հետո պետք է դառնար հայոց հաղթանակած ու մարտունակ բանակի հիմն ու խորհրդանիշը։ Հայրենի երկի։ Խորին համոզումս հետևյալն է, որ մեր կյանքի լավագույն գործերը մշտապես բոլոր ասպարեզներում ծնվում են հիացումից։ Եթե հիմքում կա հիացումը, քո արած գործերը կլինեն տպավորիչ և ապրող, հա։ Բանակի երկերը
այնպիսի երկեր են, որոնք հորինել չի կարելի։ Հայրենիքի կանչ ու հայրենի հողի հանդեպ մեծ սեր ու նվիրում։ Սա է ստեղծագործության գլխավոր գաղափարն ու ասելիքը, որն էլ անտեսանելի թելով իրար է շաղկապում ու փոխլերացնում երգի բառերը, առաջինից մինչև վերջինը։ Բանակային երգերը մշտապես ենթադրում են, որ որոշակի իրոք քայլեր կա երգ։ Այդ երգի մեջ 3/4-ն է շարժման ռիթմը իրա, որի մեջ ավելի հանդարտությունը կա։ Եվ ես իրան բնորոշել եմ որպես ոչ թե նախահարցակ բանակի երգ, այլ իր երկիրը տունը պաշտպանող բանակի երգ։ Այսինքն ինքը կառուցված է սիրո վրա իր հայրենիքի, իր տան հանդեպ, և ինքը պատրաստ է պաշտպանել ամեն գնով։ Երկրին ու հայոց բանակին ծառայելը պատվի խնդիր է յուրաքանչյուր հայի համար, ընդգծում է մաեստրոն, շեշտելով. Զինուժի կազմավորման տարիներից մինչ օրս հայոց բանակում պատվախնդիր տղաներ են ծառայում՝ խիզախ ու խրոխտ։ Հայաստան։ Ես հանդիպման եմ եղել զինվորական զորամասի հետ, և երբ ես դուրս էի գալիս երգեր հնչեցնելուց, խոսելուց հետո, ամբողջ զորամասի զինվորական կազմը ոտքի էր կանգնել և կրկնեցին բոլորը միանգամից մի շարժումով պատիվ ունեմ։ Մեծագույն երջանկություն է նման պատիվ ունեցող զավակ ունենալ հայոց բանակում։ Պատիվ ունեմ նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց ետ չեկավ, անմահացավ։ Հպարտ սպաներ, պատիվ ունեմ։ Այսպիսին են երգի բառերի շարունակությունն ու այն արտացոլող իրականությունն ու առաքելությունը, որն արդեն 27 տարի անմնացորդ նվիրումով կատարում են հայոց հաղթանակած բանակի զինվորն ու սպան։ Իսկ թիկունքում մի ամբողջ ժողովուրդ հպարտ զինուժի ձեռքբերումներով ու համախմբված հայրենիքի պաշտպանության գաղափարի շուրջ։ Բիբլիական մասիսի պես դուք միշտ հպարտ հայոց սպաներ, պատիվ ունեմ։ Պատիվ ունեմ երգը շատ երկար տարիներ երևի ուզում էի, ցանկություն կար գրել այդպիսի մի երգ, խորհրդանիշ, բայց ծնվեց ինքը երևի մի երկու շաբաթում, ինքը եկավ, ինքը գրվեց, ինքը ծնվեց, կատարվում է մինչև այսօր։ Երգի հեղինակ կատարող Գնդապետ Պողոսյանը վստահ է, ինչպես Արցախյան ազատամարտի տարիներին, այնպես էլ այսօր բանակային ու հայրենասիրական երգերը պահանջված են ու սիրված։ Դրանցից մեկն էլ պատիվ ունեմն է, որը հոգեհարազատ է յուրաքանչյուր մարտիկի։ Թող դողդողա մեր դարավոր ոսոխը։ Ովքեր որ վերապրում են այդ երգը, որովհետև այդ ճանապարհը անցել են, նրանք իհարկե հուզվում են, շաքաղվում են, ովքեր որ այդ ճանապարհը չեն անցել, իրանց համար դա շատ մեծ դաստիարակչական խորհուրդ ունի, և ինձ թվում է այդ երգը օգնում է, որպեսզի մենք մեր սերունդները դաստիարակենք այդ հայրենիքին անմնացորդ նվիրվելու ծառայության ոգով։ Բանակային հոլովակների շարքից ևս մեկն ու սիրվածը՝ պարոնայք սպաներ։ Պարոնայք սպաներ, հոգիները ձեր, հովն ու սահմանն են։ Սա նույնպես միայն երգ չէ, այն պատմություն է զինուժի նվիրյալ սպաների մասին։ Երգի կատարող ու երաժշտության հեղինակ Արսեն Սաֆարյանը հպարտությամբ է նշում, յուրաքանչյուր արտիստի համար լավագույն գնահատականը հանդիսատեսի սերն ու վերաբերմունքն է կատարված աշխատանքի նկատմամբ։ Իսկ երբ խոսքը վերաբերում է բանակին, արտիստի համար թե երգելն է անչափ պարտավորեցնող, թե հանդիսատեսի գնահատականը կրկնակի հաճելի ու ոգևորող։ Ամեն անգամ երգը, նույնիսկ երգելուց, ես այդ հպարտության զգացողությունն եմ ունենում, իսկ դա այնպիսի զգացում է, ինչպիսին կունենա յուրաքանչյուր հայ, որովհետև եթե խոսքը վերաբերում է հայոց բանակին, ապա կարծում եմ բոլորս այդտեղ մեկն ենք դառնում, և բոլորս հպարտ ենք, որ այսօր ունենք բանակ, որ մեզ պաշտպանում։ Կատարման առումով պարոնայք սպաներ ստեղծագործությունը երգելը դյուրին է, բառերը հորիմաստ և միաժամանակ պարզ ու հիշվող։ Այս ամենը պատահական արված չէ։ Մտածված երևույթ կա, որ
բոլորը կարողանան երգել, հենց կրկներք, այսինքն պարզ լինի, հեշտ լինի երգելու իմաստով, որպեսզի կարողանան նաև, ինչու՞ չէ, մեր սպաներն էլ երգել։ Բանակի օրվան ընթարաջ երգիչն իր խոսքն ամփոփում է շնորհավորանքով, ընդգծելով. Բանակը համայն հայության հպարտությունն է, զինվորն ու սպան այդ հպարտության առաջին ու գլխավոր խորհրդանիշները։ Տղերք, մենք բոլորս հպարտ ենք ձեզանով, մենք բոլորս ուժեղ ենք ձեզնով և բոլորս հանգիստ ենք ձեզանով։ Խաղաղ երկինք մեր բանակին էլ ավելի հզորացում և խաղաղություն մեր երկրին։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Զինուժը շարունակում է հատուկ ռեպորտաժների շարքը նվիրված սահմանամերձ համայնքներին։ Դրանք սովորական բնակավայրեր չեն, մարդիկ էլ, որ ապրում են այնտեղ, սովորականից տարբերվող առաքելությամբ են։ Նրանք կանգնած են սահմանը պահող զինվորի ու սպայի կողքին, շատ հաճախ հենց իրենք զինվորագրվելով այդ կարևոր գործին։ Հայրենիք և սահման խորագիրը Ներսես Իվանյանի անդրադարձում։ Բանակի բացակայության պայմաններում 1991-ին պատվախնդիր դիտավանցիների ձեռքներն առան ոսոդական հրացաններն ու ստանձնեցին հայերենի բնորանի պաշտպանությունը։ 35 հոգին դուրս էր եկել։ Չեմ ասում, որ ես իմ բայավիկնի չենի կարում, բայց դե ասպենք մեր հայրենիքի սահմանի պաշտպանակ են։ Իրավիճակը սրվեց 1992 թվականի գարնանը, երբ ազատագրվեց Շուշին։ Հայկական զինուժին հակազդելու անկարող ազերիները անզորությունից իրենց ցասում ուղեցին դեպի խաղաղ բնակչությունը։ 1992-ի մայիսի 10-ին գյուղի ուղությամբ արձակվեց գրադի 143 արկ։ Չեմ մոռանա, որ սահմանը պոստում կանգնած եմ եղել, ընդդեմ նայել եմ մեր գյուղը, ոնց են ռմբակոծում, ու այդ օրը երևի 100 հատ սնայ է։ Այ ամենահիշվող կեշ բաներն էտա, որ հիշում ենք ու սարսափում ենք միջին, որ ծնողնի սստի ես պոստում ասեմ։ Արկը այ ես մասում անգել, իմ գիսուր մայրիկն էլ ստեղ հաստխելուս ա եղել։ Այդ օրը փոխվեց ամեն ինչ, գյուղ մտավ պատերազմի սառն ու մահաբեր շունչը, սակայն դա չընկճեց դիտավանցիներին։ Նրանք էլ ավելի վճռական համախմբվեցին ու սահմաններից հեռու շպրտեցին դարանակալակարակորդին։ Դիտավանցիների հայրենասիրական ոգին զգացվեց նաև ապրիլյան քարորիայի օրերին, երբ ադրբեջանական զինուժի նկարտումների ճանապարհին կանգնեցին զինվորներն ու սպաները։ Ահավոր վիճակ էր։ Այդ մի 4 օրը մանավան ոչ մեկի չեմ ցանկանա այդ պահերը, այդ զգացմունքը ապրեն։ Այդ օրերին սահմանին կռիվ տվող տղաների ծնողների շարքում Տիկին Նայրան էլ օրեր շարունակ իր տեղը չէր գտել, փորձել էր տեղեկություն ստանալ որդուց։ Հեռախոսակապով զրույցի առաջին իսկ հնարավորության դեպքում, սակայն, ոչ թե նեղսրտվել, այլ ոգևորել էր որդուն, հորդորել երբեք չընկրկել, լինել վստահ ու անվախ։ Տասել եմ իրանց, որ չվախեք, հաշվեք, մենք մեր ծնողներով, մեր ձեռքերը ձեր գլխներին դրած, թևերի տակ ձեզ պահմենք, ոչ մի կրակոզ, ոչ մի բան չի կպչի ձեզ պատրոն, պտի բոլորն էլ ծառայեն, դա ոնց որ կյանքի իմաստ ա տալ երեխուն։ Այսօր բանակում ժամկետային ծառայություն են անցկացնում դիտավանցի Քյարամ Ուսումովի երկու տղաները։ Այն բարձր սարերը իրանց սահմանն արդ։ Ցույց տալով տան դիմացի սարերից ուղիղ մեզ նայող հակարակորդի մարտական հենակետերը, Քյարամը նկատում է սահմանին հասակ առած տղաներին հարկ չկա բացատրելու ծառայության իմաստն ու բանակի նշանակությունը։ Թերթելով ֆորտինեի լուսանկարները, Տիկին Գայանեն ընդհակույց հպարտանում է նրանցով, զարմանում, որքան արագ են անցնում տարիները։ Կարծես երեկ էր, որ նրանք չարաճճիություններ էին անում Բաքու, իսկ այսօր ծառայում են բանակում։ Զորը գիշեր հսկում են սահմանն ու իրենց հայրենակիցների խաղաղությունը։ Թպարտեմ, որ մեր երեխան այսօր սահման ապահում։ Եթե տղա ունես, որդի ես ունեցել, մայրը, արդեն այն մի տարեկանից դու գիտես, որ քո տղեն պետք է գնա հայրենիքի համար ծառայի հետ գա։ Այսօր համայնքի սահմանագոտու անդորն են հսկում ազգային բանակի զինծառայողները։ Ես 35 տարեկան եմ, որ արդեն իսկական սահման եմ կանգնել։ Հենց ասենք սուտիմուտ է դրացանով եք։ Բայց ես տղեկը 18 տարեկան, 15 տարեկան տարում են։ Լույս զարմանում ես, օրինակ այդ ապրիլյան պատերազմի ժամանակ, օրինակ ես շատ զարմաց։ Թե տղեկը ինչ էին արել։ Հավաք որդին եղել է զինվորական 6 տարի, 2 տարի ժամկետային, 4 տարի պայմանագրային զինծառայող և ես միշտ առիթը բաց չեմ թողնում կրկնել տղայիս խոսքերը, որ մեր բանակը հզոր է։ Սահմանամերձ այս գողտրիկ համայնքի գյուղացիների համար բանակի դերը անգնահատելի է։ Նրանք պաշտպանել են իրենց հարազատներին, շնացել են հայրենի գյուղը և այդ ամենը հանուն երեխաների խաղաղ մանկության ու ապագայի։
Դիտավանն այսօր արդեն ապահով ձեռքերում է, իսկ դիտավանցիները, ինչպես միշտ, համուր կանգնած են զինվորի կողքին։ Իմ տղաներին, նայրին, նարեկին, իմացեք, որ մենք ձեզ հետ ենք, դուք էլ մեզ հետ միշտ։ Զինվորներ ջան, ես ձեր ցավը տանեմ։ Առողջ լինեք, հանգիստ վերադառնաք ձեր տները։ Մեր զավակներ, մեր աչքի լույսեր, առաջինը դուք պիտի առողջ լինեք, ուժեղ լինեք, դիմակայեք ամեն դժվարության, որ մենք էլ կարողանանք ձեզնով հզորս գալ մեզ։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստացատրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր, անցնող շաբաթվա առավելուշագրավ իրադարձություններից առանձնացրել էինք այսքանը։ Ի դեպ, արդեն գործում է Պաշտպանության նախարարության էջը Instagram-ում, այնպես որ շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաև առցանց, բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։